18 տարեկանում տնից վռնդվելուց հետո նա $1 քարե տնակ գնեց։ Բուխարու տակ գտնվողը բոլորին ցնցեց։ Կլարա Վասիլյան նոր էր 18 տարեկան դարձել, երբ նրա մայրը մի հին ճամպրուկ դրեց նրա ոտքերի տակ, բացեց դուռը առանց գոռալու, առանց լաց լինելու, առանց տատանվելու ասաց. «Դուք արդեն բավականաչափ խնդիրներ եք պատճառել մեզ։ Հիմա զբաղվեք դրանով»։ Այդպես էլ էր։ Ոչ մի հրաժեշտ, ոչ մի գրկախառնություն, ոչ մի երկրորդ հնարավորություն։ Այդ գիշեր Ռուսաստանի հյուսիս-արևմուտքում գտնվող Պսկով փոքրիկ քաղաքում թեթ անձր տեղաց, կեղտոտ փողոցները վերածելով մուգ ցեխի, իսկ օդը խոնավ, ոսկորները սառեցնող մշուշի։ Կլարան իջավ պատշգամբի 3 աստիճաններով, աջ ձեռքում պայուսակը, իսկ մեջքին մեջքի պայուսակը։ Նրա ետուն դուռը չոր կտտոցով փակվեց։ Փականը պտտվեց։ Եվ վերջ։ Տունը, որտեղ նա մեծացել էր, այլս իրենը չէր։ Որոշ հարաններ վարագույրների ճեղքերից տեսան։ Ոչ ոք դուրս չեկավ։ Կլարան մի քանի վայրկյան անշարժ կանգնած էր անձրի տակ, նայելով դռան մաշված փայտին։ Նրա մի մասը հույս ուներ լսել քայլերի ձայն, փականի կտտոցը, մոր ձայնը, որը կանչում էր իր անունը։ Բայց ոչինչ տեղի չունեցավ։ Միայն քամին, թաց վառելափայտի հոտը, տանիքից կաթող ջուրը։ Նա չլաց։ Գուցե որովհետ նա ցնցված էր։ Գուցե որովհետ ես վերջին տարիներին արդեն լաց էի եղել այնքան, որքան կարող էի։ Կամ գուցե որովհետ նրա մի մասը, այն մասը, որը գոյատեց լռության մեջ, վաղուց գիտեր, որ այս օրը գալու է։ Նրա հայրը մահացել էր, երբ նա 11 տարեկան էր։ Դրանից հետո տունը փոխվեց։ Նրա մայրը, Գալինան, ձմռան ամեն անցնող ժամին ավելի էր մրսում։ Սկզբում քննադատությունը, հետո լռությունը, հետո մեղադրանքները։ Դու չափազանց նման ես նրան, դու ինձ հիշեցնում ես այն ամենը, ինչ կորցրել եմ, դու բեռ ես, դու ինձ հետ ես պահում։ 14 տարեկանում Կլարան արդեն ինքնուրույն էր պատրաստում։ 15 տարեկանում նա ինքն էր լվանում իր հագուստը, անում էր տարբեր աշխատանքներ, տետրեր օճառ գնելու համար։ 16 տարեկանում նա հասկացավ, որ իր ներկայությունը տանը թույլատրվում է միայն մինչ օրենքը այլ կերպ թույլ տա։ Բաճկոնի գրպանում նա ուներ $42 համարժեք գումար։ Մեջքի պայուսակում 2 բլուզ, տետր, գրիչ, հոր հին լուսանկարը թղթի մեջ փաթաթված մի հնացած հաց։ Ճամպրուկում գրեթե ոչինչ արժեքավոր։ Մի քանի հագուստ, բարակ վերմակ, կոշիկների զույգ ժառանգած վերարկու։ Նա իր առաջին գիշերն անցկացրեց քաղաքի հին ավտոբուսային կայարանում, նստած ճաքճքած մետաղական նստարանին, ոտքերի արանքում մեջքի պայուսակը, իսկ մարմնին փաթաթված վերարկուն։ Նա քնում էր կարճ, թեթ ընդմիջումներով, արթնանալով յուրաքանչյուր քայլի, յուրաքանչյուր դռան, դրսում հարբած տղամարդու յուրաքանչյուր ձայնի հետ։ Երբ լուսաբացը եկավ, մոխրագույն ցուրտ, Կլարան արթնացավ, կաշկանդված պարանոցով, թմրած մատներով, շատ հստակ մտքով. Եթե չգտնի գոյության տեղ, արագ կանհետանա։ Հաջորդ օրերին նա փորձեց ամեն ինչ, ինչ կարող էր փորձել իր նման մեկը։ Նա աշխատանք փնտրեց հացաբուլկեղենի խանութներում, շուկաներում, փոքր արհեստանոցներում։ Նա լսեց նույն պատասխանները. «Դու դեռ սովորում ես։ Մենք թափուր աշխատատեղեր չունենք։ Վերադարձեք, երբ փորձառություն ձեռք բերեք։ Դուք կարող եք հատակներ մաքրել, բայց մենք ձեզ տեղավորելու տեղ չունենք»։ Քաղաքի ծայրամասում գտնվող մի ջերմոցում մի տարեց կին նրան առաջարկում էր ցերեկային աշխատանք, քիչ կանխիկ վճարելով։ Կլարան անմիջապես համաձայնվեց։ Նա 3 շաբաթ անցկացրեց, արկղեր տանելով, սացիլներ վերատնկելով, խոնավ հող պարարտանյութ շնչելով, մինչ մեջքը այրվեց։ Նա քնում էր այնտեղ, որտեղ կարող էր։ Մի գիշեր, կայարանում։ Մեկ այլ գիշեր, ջերմոցի ժամանակավոր պահեստում։ 2 անգամ, քաղաքային շուկայի հետում գտնվող լքված տնակում։ Նա կերավ մնացածը, մտքում հաշվեց յուրաքանչյուր մետաղադրամ, սովորեց անտեսանելի դառնալու արվեստը։ Տնից բացակայելու 26-րդ օրն էր, որ նա լսեց խրճիթի մասին։ Մեկնաբանությունը հնչեց պատահաբար, ջերմոցում այլ օրավարձով աշխատողների հետ իմպրովիզացված ճաշի ժամանակ։ Յուրի անունով մի տղամարդ, կարճ մորուքով, ճաքճքած ձեռքերով, գծումների միջ ասաց. Քաղաքային իշխանությունը ցանկանում է ազատվել Միխայլովսկոյեի այդ քարե ավերակից։ Այն գրեթե ոչնչի է հասնում։ Ասում են, որ կվաճառեն այն խորհրդանշական ռուբլով, եթե ինչ-որ մեկը ձեռնարկի վերականգնումը։
Ով կցանկանար դա, ծիծաղելով պատասխանեց մեկ այլ կին։ Տանիքը փլուզվում է, ջրհորը չորացել է, բոլորն ասում են, որ տունը անիծված է։ Այն անիծված չէ, մրմնջաց Յուրին։ Այն պարզապես հին է։ Շատ հին։ Այն պատկանել է մի վետերանի, որը մենակ է մահացել։ Հետո տասնամյակներ շարունակ փակ է մնացել։ Կլարան վեր նայեց։ Որտեղ է այն։ Յուրին կզակով մատնացույց արեց, կարծես դա բավարար ուղղություն լիներ։ Ցածր անտառից այն կողմ, հին ճանապարհի մոտ։ Այստեղից մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա։ Բայց մոռացեք դրա մասին։ Այդ վայրը նույնիսկ նորմալ դուր չունի այլս։ Եվ թղթաբանությունը ձեզ ամբողջությամբ կկուլ տա։ Կլարան չմոռացավ։ Նույն օրվա կեսօրին, երբ նրա հերթափոխն ավարտվեց, նա ստացած մետաղադրամները դրեց մաշված ծրարի մեջ գնաց փոքրիկ շրջանային վարչակազմի շենք։ Միջանցքում հին թղթի, էժանագին թանաքի փոշոտ ջեռուցիչի հոտ էր գալիս։ Թղթապանակներով լի սեղանի ետում նրան անհամբերությամբ դիմավորեց ծուռ ակնոցներով մի գրագիր։ Փորձել։ Կլարան դժվարությամբ կուլ տվեց։ Ես լսել եմ մի անշարժ գույքի մասին, որը կարելի է ձեռք բերել Միխայլովսկոյում գտնվող մի քարե խրճիթ։ Ասում են, այն կարելի է ձեռք բերել աննշան գնով։ Կինը բարձրացրեց հոնքը, ակնհայտորեն զվարճալի համարելով դա։ Դու… Այո։ Տարիքը… 18։ Կայուն եկամուտ։ Կլարան տատանվեց։ Օրական վարձատրվող աշխատանք։ Կինը քթով հառաչեց, բացեց դարակը, հանեց մի ձաթուղթ։ Գույքը ներառված է գյուղական պահպանության փոխանցման ծրագրում։ Խորհրդանշական գնման գին։ Տեղական արժույթով $1 համարժեքը։ Դրա դիմաց գնորդը ստանձնում է բոլոր ծախսերը, ռիսկերը, բանակցային չվճարված հարկերը 24 ամսվա ընթացքում նվազագույն վերանորոգման պարտավորությունը։ Սանիտարական պայմաններ չկան։ Ակտիվ էլեկտրաէներգիա չկա։ Անկայուն կառուցվածք։ Ձմռանը վատ մուտք։ Երաշխիքներ չկան։ Իսկապես սա եք ուզում։ Կլարան թղթին նայում էր այնպես, կարծես այն գոյատման տոմս լիներ։ Ես ուզում եմ։ Աշխատակիցը մի քանի վայրկյան ուսումնասիրեց նրան, գուցե սպասելով, որ աղջիկը հետ կքաշվի։ Բայց Կլարան հետ չքաշվեց։ Գործընթացը տեց 9 օր։ 9 օր տեց ստորագրություններ, դրոշմանիշներ, պատճեններ, աննկատելի նվաստացումներ, սուր հարցեր այն մասին, թե ինչու է միայնակ աղջիկը ցանկանում ավերակ գտնել ոչ մի տեղ։ Վերջում նա քաղաքապետարանի դրամարկղին հանձնեց խորհրդանշական $1 համարժեք գումար, ստացավ շագանակագույն ծրար, ժամանակավոր փաստաթղթով, պարզ քարտեզով ժանգոտած բանալիով։ Ակնոցավոր կինը փաստաթղթերը վերադարձրեց նրան գրեթե արհամարհանքով ասաց. Շնորհավորում եմ։ Հիմա կործանումը քոնն է։ Կլարան երկու ձեռքերով բռնել էր ծրարը։ Շաբաթներ շարունակ առաջին անգամ նա կրծքավանդակի ներսում զգաց գրեթե կարծրության մի բան։ Դա ուրախություն չէր։ Դեռ ոչ։ Դա ինչ-որ ավելի փոքր, ավելի կոշտ բան էր։ Այն զգացողությունը, որ որքան էլ կոտրված լիներ, այդ խրճիթը գոնե նրան դուրս չէր վռնդի։ 2 օր անց նա ոտքով գնաց Միխայլովսկոյե, քանի որ վերջին հատված հասնելու համար գումար չուներ։ Նա վերցրեց ճամպրուկը, մեջքի պայուսակը, ջերմոցից վերցրած գործիքներով լի պայուսակը, վերմակը կարտոֆիլով, լուծկիով, մոմով, աղով սացով լի պայուսակը։ Հին ճանապարհը նեղ էր, շրջապատված ոլորապտույտ ծառերով, խորտակված ցանկապատերով։ Աշունն արդեն սկսում էր դեղնել ցածր խոտը, երկինքն ուներ այն սպիտակ ծանրությունը, որը նախորդում էր առաջին իսկական ցրտերին։ Գրեթե 4 ժամ քայլելուց հետո նա տեսավ տարածքը։ Խրճիթը դաշտի մեջտեղում առանձնանում էր ինչպես վիրավոր կենդանի, որը հրաժարվում էր պառկել։ Այն փոքր էր, կառուցված հին, անհարթ քարից, որի միացումների միջ մամուռ էր աճում, իսկ հյուսիսային կողմին կպած չոր որդատունկ էր։ Թիթեղյա տանիքը մասամբ փոս էր ընկղմված մի անկյունում, ծխնելույզը մի քանի աստիճան թեքված էր դեպի ձախ, իսկ մուտքի դուռը խորը հետքեր էր կրում ժամանակի, քամու անփութության։ Կար մի կոտրված պատուհան, մեկ այլ պատուհան ծածկված հին տախտակներով։ Շուրջը վայրի բակ, փլուզված հավանոց, չոր ջրհորի շրջանակ, կիսավարդ քարե ցանկապատ։ Կլարան կանգ առավ դրա առջ, խորը շունչ քաշեց։ Տունը հոգնած տեսք ուներ, բայց դեռ կանգնած էր։
Նա մոտեցավ, ժանգոտած բանալին մտցրեց կողպեքի մեջ, 3 փորձ պահանջվեց, մինչ մեխանիզմը կտրուկ ճռռոցով բացվեց։ Դուռը երկար տնքոցով բացվեց։ Սկզբում հոտն էր գալիս։ Հին փոշի, մոխիր, խոնավ փայտ, սառը քար, ինչ-որ բան նման չոր տերների լքվածության, տասնամյակներով փակված։ Կեսօրվա լույսը թեք ներս էր թափանցում։ Ներքին տարածքը բաղկացած էր մեկ գլխավոր սենյակից, կոտրված սեղանից, պատին ամրացված ծուռ պահարանից, առանց ներքնակի երկաթե մահճակալից դռան դիմացի պատին գերիշխող մեծ քարե բուխարուց։ Աջ կողմում մի բացվածք տանում էր դեպի այն, ինչը, հավանաբար, փոքրիկ խոհանոց է եղել։ Հետի անկյունում նեղ աստիճան էր բարձրանում դեպի ցածր ձեղնահարկ։ Կլարան դանդաղ մտավ։ Նրա ոտքերի տակ փայտե հատակը բողոքում էր, բայց չէր զիջում։ Նա մատների ծայրերով դիպավ քարե պատին, զգաց, թե ինչպես է հին ցուրտը խոցում իր մաշկը։ Ապա նա ճամպրուկը դրեց հատակին։ Բար, մեղմ ասաց նա դատարկ տանը։ Հիմա ես եմ։ Կարող է ծիծաղելի հնչել, բայց այդպես չէր։ Առաջին գիշերը նա մաքրեց այնքան, որքան անհրաժեշտ էր ողջ մնալու համար։ Նա մաքրեց մի անկյուն։ Նա թափ տվեց փոշին։ Նա փակեց կոտրված պատուհանը իր հետ բերած հաստ պլաստիկե փաթաթանով։ Նա գտավ ժանգոտ դույլ, 2 հին կճուճ բավականաչափ չոր փայտ կողքի պահեստում, կրակ վառելու համար։ Երբ նա վերջապես վառեց բուխարին, քարերի վրա պարող նարնջագույն լույսը խրճիթը լցրեց մինիմալիստական կյանքով։ Նա նստեց հատակին, մեջքը պատին հենած, ձեռքերը տաքությանը մոտ, կերավ աղաջրի մեջ խաշած կարտոֆիլ։ Դրսում քամին սկսեց ավելի ուժեղ փչել։ Ներսում արտաքսվելուց հետո առաջին անգամ Կլարան ներսից փակեց դուռը, գիտակցելով, որ այդ գիշեր ոչ ոք իրեն այնտեղից դուրս չի հանի։ Հաջորդ օրերին նրա առօրյան դարձավ դաժան ու պարզ։ Նա արթնանում էր լուսաբացին։ Նա քայլում էր դեպի գրեթե 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Արվակը, ջուր բերելու։ Նա այդ ճանապարհը օրական մի քանի անգամ դույլերով էր անում։ Ես վերադառնում էի ջերմոց, հերթափոխով աշխատելու, երբ հնարավորություն ունեի։ Նա տանում էր դեն նետված տախտակներ, ցանցի կտորներ, կոտրված գործիքներ, որոնք վերանորոգում էր, որքան կարող էր։ Գիշերը նա աշխատում էր խրճիթում։ Նա նորոգեց պատուհանը։ Նա ամրացրեց տանիքի ամենաթույլ անկյունը։ Նա կարկատանով փակեց հետի դուռը։ Նա մաքրեց տան շուրջը գտնվող թփերը։ Նա երկար փայտով մաքրեց ծխնելույզը։ Նա ժամանակավոր մահճակալ պատրաստեց 4 ծղոտից, վերմակներից հին երկաթյա մահճակալի շրջանակից։ Նրա ձեռքերը ծածկված էին կտրվածքներով։ Նրա եղունգները մշտապես մգացած էին կեղտից ու մուրից։ Նրա մարմինը անընդհատ ցավում էր։ Բայց ամեն օր խրճիթը դադարում էր ավերակ լինելուց վերածվում էր ապաստանի։ Ամենամոտ գյուղի մարդիկ սկսեցին նկատել նրա ներկայությունը։ Ոմանք նրան հետում էին հետաքրքրասիրությամբ։ Մյուսները՝ կարեկցանքով։ Մի քանիսը՝ հարգանքով։ Այդ քչերի մեջ էր տիկին Զոյան, 60-անց մի այրի, որն ապրում էր գրեթե 2 կիլոմետր հեռավորության վրա, սպիտակ պատուհաններով կապույտ տանը։ Առաջինը հայտնվեց Զոյան, կանգնած կոր դարպասի մոտ, ձվերով լի զամբյուղը գլխին շարֆը։ Ապա դա ճիշտ է, ասաց նա, Կլարային չափելով պարզ, ուշադիր աչքերով։ Իսկապես մի աղջիկ է ապրում Սոկոլովյան հին ժայռում։ Փորձում եմ, պատասխանեց Կլարան, անվստահ լինելով, քննադատություն էր, թե ողջույն։ Զոյան շուրջը նայեց, հետո ծխնելույզին, ապա աղջկա կապտուկներից մնացած ձեռքերին։ Դու սա սխալ ես փորձում մենակ անելով։ Օճառ ունես։ Կլարան թարթեց աչքերը։ Փոքրիկ։ Լավ մուրճ։ Ոչ։ Բավականաչափ սնունդ կա։ Կլարան չպատասխանեց։ Անհրաժեշտություն չկար։ Նույն օրը Զոյան բերեց կաղամբի ապուրի մի կաթսա, իսկական մուրճ, օճառի մի կտոր, ասեղ, հաստ թել 2 բանկա մուրաբա։ Նա չտվեց ներխուժող հարցեր։ Նա կարեկցանք չցուցաբերեց։ Նա պարզապես օգնեց, ինչպես ուժեղ մարդիկ են օգնում։ Կարծես դա աշխարհի ամենաբնական բանը լիներ։ Ժամանակի ընթացքում սկսեցին ժամանել այլ մանրուքներ։ Ջերմոցից յուրին հայտնվեց 2 օգտագործելի կղմինդրով մետաղալարի մի գլանով։ Լքված ջրաղացից մի տղամարդ նվիրաբերեց մի հին դուռ։
Մի թոշակառու ուսուցիչ, որը լսել էր խրճիթում գտնվող աղջկա մասին, բերեց գրքեր, 2 յուղի լամպեր, մի կույտ հին թերթեր, կրակ վառելու համար։ Մի հարբած, բայց հմուտ էլեկտրիկ վերաշարադրեց գլխավոր լարերը սովորականից էժան գնով, փոխարենը Կլարայի կողմից քրոջ բակը 3 շաբաթ մաքրելու։ Ձմեռը մոտենում էր, Կլարան սովորեց վազել ցրտի դեմ։ Հենց այս ժամանակահատվածում էլ նա սկսեց լսել պատմությունները։ Նրանք ասում էին, որ խրճիթը տասնամյակներ առաջ պատկանել է Վիկտոր Սոկոլով անունով մի մարդու։ Պատերազմի վետերան։ Միայնակ մարդ։ Շատախոս չէր։ Նա այնտեղ ապրել էր մինչ իր մահը, ծերության շրջանում։ Ոմանք երդվում էին, որ նա փող էր պահում տան որե հատվածում։ Մյուսները խոսում էին փաստաթղթերի, մեդալների, հին քարտեզների մասին։ Մեկը կամ երկուսն ասում էին, որ նա խելագարվել էր կյանքի վերջին տարիներին ժամերով անցկացրել Բուխարու արջ, կրակի հետ խոսելով։ Ձեր մարդիկ միշտ լեգենդ են դառնում մահից հետո, մի անգամ նկատեց Զոյան, Կլարայի փոքրիկ խոհանոցում կարտոֆիլ մաքրելիս։ Այս պատմությունների մեծ մասը բխում է այն փաստից, որ ոչ ոք չի կարողանում ընդունել, որ մարդը կարող էր պարզապես ապրել մահանալ միայնակ։ Դու հանդիպել ես նրան, հարցրեց Կլարան։ Զոյան մի պահ մտածեց։ Ես նրան տեսողականորեն ճանաչում էի։ Իմ հանգուցյալ ամուսինը մի անգամ օգնեց նրա պատի քարերը փոխարինել։ Վիկտորը մարդկանց չէր սիրում։ Բայց նա սիրում էր այդ Բուխարին։ Դա ճիշտ է։ Նա ասում էր, որ դա տան սիրտն է։ Կլարան նայում էր տասնամյակների մուրից սացած հսկայական քարե կառույցին։ Հիմքում քարերն ավելի մեծ էին, մաշված տարօրինակ կերպով ավելի հարթ, քան մնացածը։ Բուխարիի բացվածքի կամարը հին, պարզ, բայց լավ մշակված դիզայն ուներ։ Այն ավելի հին էր թվում, քան խրճիթն ինքը։ Գուցե դրա համար էլ այն դեռ կանգնած է, ասաց նա։ Զոյան հետեց աղջկա հայացքին։ Հնարավոր է։ Առաջին ձյունը այդ տարի շուտ եկավ։ Կլարան արթնացավ այն տարօրինակ լռության մեջ, որը միայն ձյունն է բերում։ Դուռը բացելով նա տեսավ բակը ծածկված հարթ սպիտակ շերտով, չոր ջրհորը, կատարյալ շրջանի տեսքով, ծառերը, գրացած բարակ սառույցի տակ։ Օդը այրում էր նրա թոքերը։ Խրճիթը, չնայած իր բծերին, դիմացավ։ Նա սովորեց ջուր տաքացնել կաթսաների մեջ, դեմքը լվանալու համար, առանց ձեռքերը սառեցնելու։ Նա սովորեց չափաբաժիններով վառելափայտ բաժանել։ Նա սովորեց լսել տանիքի ձայնը վաղ առավոտյան ժամերին տարբերակել քամու, կուտակված ձյան կառուցվածքային ինչ-որ անհամապատասխանության ձայնը։ Նա սովորեց քիչ-քիչ ապրել մի տարածքում, որը նախկինում անհնար էր թվում։ Բայց Բուխարին շարունակում էր անհանգստացնել նրան։ Ոչ թե վախից։ Մանրամասների նկատմամբ մտահոգությունից։ Երբ կրակը պայծառ էր վառվում, երբեմն խուլ ձայն էր լսվում, ինչպես ներքից չոր արձագանք։ Դա վառելափայտի բնական ջռոցը չէր։ Այն տարբեր էր։ Դատարկ։ Կարճ։ Կարծես քարե հիմքի մի մասի տակ տարածություն լիներ։ Առաջին անգամ նա կարծեց, թե դա իր երակայությունն է։ Հինգշաբթի օրը ես այլս այդքան էլ վստահ չէի։ Հատկապես ցուրտ գիշերը, կարճ գերաններով կրակը վառելիս, նա նկատեց մեկ բան։ Ջերմությունը հավասարաչափ չէր բաշխվում հիմքում։ Բուխարիի ձախ կողմը արագ տաքացավ։ Կենտրոնը նույնպես։ Սակայն ստորին արջի քարի մոտ գտնվող մի հատված տարօրինակ կերպով ավելի երկար մնաց ցուրտ, կարծես դրա ետում ինչ-որ բան խանգարում էր ջերմափոխանակմանը։ Նա ծնկի իջավ Բուխարու արջ, ճակատը կնճռոտեց։ Հաջորդ օրը նա սպասեց, մինչ կառույցը լիովին սառչի։ Ապա հեռացրեց մոխիրը, մաքրեց ներսը, սկսեց թեթակի թակել քարերը մուրճի փայտե բռնակով։ Տոկ։ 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 Պինդ։ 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 Ապա։ Տոկ։ Վերցրեց։ Ավելի խոռոչ։ Կլարան մի փոքր հետ քաշվեց, կրկին թակեց, այս անգամ հաջորդականությամբ։ Ստորին կենտրոնում գտնվող քարերը տարբեր ձայն էին հանում կողքերին գտնվողներից։ Ոչ թե լիովին դատարկ, այլ ակնհայտորեն պակաս պինդ։ Նրա սիրտը արագ բաբախեց։ Նա մատների ծայրերը սահեցրեց հին շաղախի վրայով, միայն այդ ժամանակ նկատեց գրեթե անտեսանելի, անկանոն գիծ մուրի կարծրացած շերտի տակ։ Այն բնական ճաքի նման չէր։ Այն ուրվագծի էր նման։
Այդ կեսօրին նա վազեց Զոյայի տուն, այտերը կարմրած ցրտից հուզմունքից։ Կարծում եմ բուխարու մեջ ինչ-որ բան կա։ Զոյան ակնոցների վրայով նայում էր նրան։ Մեռած Առնետ։ Ոչ։ Կարծում եմ, դրա մի մասը կեղծ է։ Կամ բացվում է։ Այրին դանդաղորեն սրբեց ձեռքերը գոգնոցից։ Ցույց տուր։ Երկուսը գրեթե 1 ժամ անցկացրին բուխարին զննելով։ Զոյան թակեց, շոշափեց շուրջը, կրացավ, չնայած ծնկների ցավին, երկար ժամանակ լուռ մնաց։ Ինչ էր դա։ Ձեր լսողությունը ճիշտ է։ Ձայնը փոխվում է։ Կարծում եք, սա կուպե է։ Կարծում եմ, ինչ-որ մեկը ցանկացել է գաղտնի պահել դա։ Կլարան զգաց, որ ստամոքսը սեղմվում է։ Այն բաց է մարդկանց համար։ Զոյան շուրջբոլորը նայեց տանը, կարծես գնահատելով, թե որքանով կարող է այդ որոշումը փոխել իրավիճակը։ Այսօր գիշեր, ոչ։ Վաղը, լայն ցերեկով։ Եվ Յուրիի հետ։ Եթե մենակ խաղաս այդ հին քարի հետ, այն փլուզվի, ես ստիպված կլինեմ բացատրել Աստծուն քաղաքային վարչակազմին, թե ինչու թույլ տվեցի, որ սպանես քեզ հետաքրքրասիրությունից։ Հաջորդ օրը Յուրին հայտնվեց ժամը 9-ից առաջ, իր հետ բերելով լինգ, սղոց 2 շիշ տաք թեյ։ Կլարան հազիվ էր քնել։ Նա կեսգիշեր արթուն մնաց, լսելով քարերի մեջ քամու ձայնը, մտածելով, թե ինչ կարող է լինել այնտեղ։ Փող։ Փաստաթղթեր։ Ոչինչ։ Գուցե պարզապես հին օդափոխման հորան։ Գուցե այնպիսի հիասթափեցնող հայտնագործություն, որը մարդուն հիմարություն է զգացնում այդքան երկար սպասելու համար։ Բայց երբ երեքով հավաքվեցին մարած բուխարու շուրջ, խրճիթում իսկական լարվածության մթնոլորտ էր տիրում։ Յուրին կռացավ, ձեռքը սահեցրեց հիմքի վրայով, մեղմ սուլեց։ Այն լավ քողարկված է։ Այսինքն դու էլ կարող ես տեսնել դա, հարցրեց Կլարան։ Հիմա, որ ցույց տվեցիր, այո։ Նրանք սկսեցին շաղախից։ Զգուշորեն, որպեսի չվնասվի ամբողջ կառույցը, Յուրին հեռացրեց ստորին կենտրոնական քարի շուրջը գտնվող ամենահին շաղախը։ Աշխատանքը դանդաղ էր ընթանում։ 4 շաղախի կտորները թափվում էին գետնին փռված բրեզետին։ Փոշին բարձրանում էր օդ, բարելով առավոտյան գունատ լույսի ներքո։ 1 ժամ անց ուրվագիծն արդեն պարզ էր։ Դա սովորական քար չէր։ Դա նշան էր։ Անցավ 2 ժամ, Յուրին կարողացավ լոմբի ծայրը մտցնել կողքի մեջ։ Նա 1 անգամ ուժ գործադրեց։ Ոչինչ։ Կրկին։ Քարը ջռաց։ Երրորդ փորձից, երբ Կլարան ու Զոյան բռնեցին կողքերը, այն կայունացնելու համար, կտորը մի քանի սանտիմետր ետ քաշվեց կոպիտ ձայնով, ինչպես տասնամյակներ տաց լռությունից հետո մետաղը քերող քարը։ Երեքն էլ սառեցին։ Ճեղքից շատ հին օդի հոտ էր փչում։ Չոր։ Սառը։ Խեղդված։ Յուրին մի քայլ հետ գնաց, նայեց Կլարային։ Կցանկանայիք պատիվներ տալ, տիկին։ Նրա ձեռքերը թեթակի դողում էին։ Միասին նրանք բավականաչափ քաշեցին թաքնված վահանակը, որպեսզի դրա ետում հայտնվի մութ բացվածք։ Այն մեծ չէր, բայց հստակ տանում էր դեպի բուխարու հիմքի տակ գտնվող խորշ։ Կլարան միացրեց լապտերը, ուղեց այն ներս։ Մի վայրկյան ոչ ոք չհասկացավ, թե ինչ է տեսնում։ Ապա նրանց աչքերը շտկվեցին։ Ներսում կար ժամանակի ընթացքում մգացած ռազմական տիպի մետաղական արկղ, կողային բռնակներով, կոճակներով։ Տուփի կողքին, որը փաթաթված էր գրեթե ամբողջությամբ չորացած, մոմապատ կտորով, կար ուղղանկյուն մի բան։ Իսկ ավելի հեռու, ճաքճքած կաշվով փաթաթված թղթերի մի կապոց։ Զոյան ձեռքը դրեց բերանին։ Աստված իմ։ Կլարան մեծ զգուշությամբ քաշեց տուփը։ Այն ծանր էր։ Շատ ավելի ծանր, քան թվում էր։ Նրանք այն դրեցին սենյակի կենտրոնում գտնվող հին սեղանի վրա։ Յուրին զննեց կեռիկները։ Այն փակ է, բայց ժանգոտած է։ Նա օգտագործեց սայրը, կափարիչը բացելու համար։ Մետաղը մի քանի վայրկյան դիմադրեց, ապա չոր ճաքով տեղի տվեց։ Երբ կափարիչը բացվեց, խցիկում օդը, կարծես, փոխվեց։ Տուփի ներսում կոկիկ դասավորված էին փոքրիկ կտորե փաթեթների շարքեր, տետրեր, փխրուն կնքված ծրարներ, գրպանի ժամացույց, հին չլիցքավորված ատրճանակ, իսկ այդ ամենի տակ, յուղած թղթով փաթաթված տասնյակ մետաղադրամներ, փոքրիկ ծուլակտորներ։ Յուրին վերցրեց սալիկներից մեկը, մասամբ բացեց, այն լուռ մնաց։
Սա ոսկու է նման։ Կլարան զգաց, որ ոտքերը թուլանում են։ Ինչ։ Նա ինձ ցույց տվեց կտորը։ Այն փոքր էր, բայց խիտ, դեղին, հին, գրեթե գունաթափված նշաններով։ Զոյան դանդաղ նստեց, կարծես նրա մարմինը մի պահ մոռացել էր, թե ինչպես զսպել այդքան զարմանքը։ Սուրբ երկինք։ Բայց ոսկին, որքան էլ ցնցող լիներ, ամենաանհանգստացնող բանը չէր։ Թղթերը։ Կլարան վերցրեց կաշվե փաթաթված կապոցը, զգուշորեն բացեց այն։ Ներսում կային ծալված փաստաթղթեր, նամակներ, սուսպիտակ լուսանկարներ, հաստ, մուգ կազմով տետր, որը ձեռագիր էր, կոշտ գեղագրությամբ։ Առաջին էջում մի նախադասություն կար։ Եթե որևէ մեկը սա գտնի, դա նշանակում է, որ ես կյանքում չկարողացա ճշմարտությունը փոխանցել։ Ներքում անուն. Վիկտոր Անտոնովիչ Սոկոլով։ Մի քանի վայրկյան ոչ ոք չխոսեց։ Կլարան զգուշորեն շրջեց էջերը։ Տետրը սովորական օրագիր չէր։ Այն գրառում էր. ամսաթվեր, վայրեր, անուններ։ Հատվածներ, որոնցում հիշատակվում էին պատերազմը, տեղահանությունները, ուղեկցումները, անհետացումները, ինչ-որ բան առգրավված ապրանքների մասին, որոնք երբեք չէին հասել իրենց պաշտոնական նպատակակետին։ Նշումների մեջ մանրամասն նկարագրված էին պատերազմի ավարտին տեղի ունեցած գործողությունը, որը ներառում էր շարասյուն, այրված եկեղեցուց հանված կրոնական արտեֆակտներ, համագործակիցներից առգրավված ոսկե ձուլակտորներ, կատալոգավորված զարդեր, ղեկավարի կողմից հրամայված դիտավորյալ շեղում։ Յուրին գունատվեց։ Ինձ դա ընդհանրապես դուր չի գալիս։ Շարունակիր, մրմնջաց Զոյան։ Կլարան հնազանդվեց։ Որքան շատ էի կարդում, այնքան օդը նոսր էր թվում։ Վիկտոր Սոկոլովը պատմեց, որ երիտասարդ զինվոր լինելով մասնակցել է մի փոքր ստորաբաժանման, որը հանձնարարված էր տեղափոխել պատերազմի վերջին ամիսներին լքված տարածքներից ավերված շենքերից վերցված իրերը, ըստ տետրի, այդ ապրանքների մի մասը պաշտոնապես գրանցված էր, մյուսները անհետացել էին վերջնական գույքագրումից առաջ, կային սպաների անուններ, փոփոխված երթուղիներ, անստորագիր բանավոր հրամաններ, և մի սարսափելի մանրամասնություն։ Վիկտորը պնդում էր, որ բեռի մի մասը թաքցրել է ոչ թե ագահությունից, այլ վախից դրդված։ Սպանվելու վախը։ Վախ կա, որ բեռը կօգտագործվի ապացույցները ոչնչացնելու համար։ Վախ, որ որոշակի մարդիկ կվերադառնան, լռեցնելու բոլոր ներգրավվածներին։ Տարիներ անց գրված ավելի ուշ հատվածում նա ասել է, որ բուխարու տակ պահել է այն, ինչ կարողացել է փրկել, ինչպես նա փաստաթղթեր, որոնք ապացուցում են բեռի մանիպուլյացիաները առանց դատավարության մահապատժի ենթարկված մարդկանց ցուցակի գոյությունը, յուրացումը թաքցնելու համար։ Աստված իմ, կրկնեց Զոյան, այս անգամ ավելի հանգիստ։ Սա պարզապես գանձ չէ։ Դա այդպես չէր։ Տուփի ներքում կար կնքված մետաղական խողովակ։ Յուրին այն մեծ ջանքերով բացեց։ Ներսում մոմով գործվածքով պաշտպանված բարակ թերթերի մի գլան։ Քարտեզներ։ Կոորդինատներ։ Եվ ձեռագիր գույքագրման մասնակի օրինակ, ռազմական կնիքներով։ Կլարան զարմացած վեր նայեց։ Եթե դա ճիշտ է։ Այն չափազանց մեծ է, ավելացրեց Յուրին։ Չափազանց մեծ է այստեղից հեռանալու համար, կարծես ոչինչ չլիներ։ Սակայն հայտնագործությունը դեռ ամբողջական չէր։ Տուփի կողքին չորացած ուղղանկյուն փաթեթի մեջ կար մի հին շրջանակ, որի մեջ ժամանակի ընթացքում մգացած մի փոքրիկ նկար կար։ Երբ Կլարան զգուշորեն հանեց գործվածքը, Զոյան ակամա ձայն արձակեց։ Գեղարվեստական ստեղծագործությունը պատկերում էր ձմեռային բնապատկեր, ֆոնին, եկեղեցի մոխրագույն կապույտ երկնքի տակ ձյան վրայով անցնող փոքրիկ կերպարներ, նույնիսկ անփորձ աչքի համար այն արժեքավոր էր թվում, շատ արժեքավոր, հակառակ կողմում, գրեթե անընթեռնելի հավաքորդի նշան կատալոգի համար։ Սա բացակայում էր, շշնջաց Զոյան։ Ես նմանատիպ բան տեսել եմ շրջանային գրադարանի մի հին գրքում։ Նկար, որը պատերազմից հետո անհետացել է։ Կլարան զգաց, որ մարմնով սարսուռ անցավ։ Հանկարծ խրճիթը այլս չէր թվում պարզապես նրա աղքատ, մանրակրկիտ վերանորոգված քարե տունը։ Այն թվում էր տասնամյակներով թաղված ինչ-որ բանի լուռ կենտրոն։ Ինչ-որ բան, որը, թերս, որոշ մարդիկ կնախընտրեին մոռացված պահել։ Յուրին բնազդաբար փակեց տուփի կափարիչը։ Ոչ ոք այս մասին չի խոսում պարզապես ում հետ։ Կլարան սեռուն նայեց նրան։ Կարծում եք, դա վտանգավոր է։
Կարծում եմ, որ երբ ոսկին, պատերազմական, ռազմական փաստաթղթերը անհետ կորած արտեֆակտները հայտնվում են նույն սեղանին, խելացի մարդը կանգ է առնում մտածում, նախքան ամբողջ գյուղի արջբերանը բացելը։ Զոյան դանդաղ գլխով արեց, համաձայնության նշան անելով։ Նախ, մենք պետք է իմանանք, թե արդյոք դա իրական է։ Ապա, մենք պետք է իմանանք, թե ում հետ խոսել, առանց ձեզ վտանգի ենթարկելու։ Ռիսկի տակ է, կրկնեց Կլարան, արդեն զգալով պատասխանը, նախքան այն լսելը։ Եթե Վիկտորը սա թաքցրել է վախից դրդված, գուցե նա պատճառ ուներ։ Այդ գիշեր Կլարան հազիվ էր աչք թարթում։ Տուփն ու փաստաթղթերը թաքցված էին ոչ թե բուխարու տակ, քանի որ դա հիմա չափազանց ակնհայտ կլիներ, այլ ձեղնահարկի հատակի տակ գտնվող ժամանակավոր խցիկում, ծածկված բրեզենտով, փայտով հին հագուստով։ Նկարը փաթաթված էր չոր կտորի մեջ թաքցված էր ծրված պահարանի ներսում, կաթսաների թավաների հետում։ Նա նստած էր մարած կրակի առջ, Վիկտորի տետրը ծնկներին, լամպի լույսի տակ վերընթերցում էր որոշ հատվածներ։ Կային մշուշոտ էջեր։ Անուններ կային, որոնք ջնջված էին։ Կային ընդհատված նախադասություններ, կարծես հեղինակին վախը տիրել էր նույնիսկ մենակ մնալիս։ Վերջին հատվածներից մեկում Վիկտորը գրել է. Եթե սա գտաք, մի շտապեք ինձ դատել։ Ես մեկից ավելի անգամ մտածել եմ ամեն ինչ հանձնելու մասին։ Բայց խոսելուց հետո 3 տղամարդ արդեն մահացել էին։ Ես ընտրեցի գոյատման վախկոտությունը։ Գուցե ավելի երիտասարդ մեկը ավելի լավ ընտրություն կատարի։ Կլարան փակեց տետրը։ Ավելի երիտասարդ։ Նա 18 տարեկան էր, ապրում էր գրեթե խարխուլ խրճիթում, քիչ փողով առանց իրական պաշտպանության։ Եվ այնուամենայնիվ, այդ նախադասությունը, կարծես, ժամանակի ընթացքում գրվել էր անմիջապես նրա համար։ Հաջորդ առավոտյան կեղտոտ ճանապարհին հայտնվեց մի անծանոթ մեքենա։ Դա սովորական չէր։ Գրեթե ոչ ոք այնտեղ չէր գնում առանց պատճառի։ Կլարան պատուհանից տեսավ դարպասի մոտ կայանված մուգ մեքենան։ 2 տղամարդ դուրս եկան։ Երկար վերարկ ուներ։ Կոշիկներ, որոնք չափազանց մաքուր էին ցեխի համար։ Նրանք տեղացի մարդկանց տեսք չունեին։ Նրա ամբողջ մարմինը զգոնության մեջ էր։ Նա արագ թաքցրեց տետրը մահճակալի մոտ գտնվող չամրացված տախտակի տակ դուրս եկավ պատշգամբ, նախքան տղամարդիկ կթակեին դուռը։ Կարող եմ օգնել ձեզ, հարցրեց նա, ձայնը պահելով կայուն։ Երկուսից ավելի բարձրահասակը չափազանց քաղաքավարի ժպիտ ցուցաբերեց։ Բարի լույս։ Մենք տեղեկություններ ենք փնտրում Սոկոլովի նախկին սեփականության մասին։ Վարչակազմը հայտնել է, որ վերջերս տեղի է ունեցել սեփականատիրոջ փոփոխություն։ Ես տունը գնեցի։ Դու գնեցիր, կրկնեց նա, կարծես դա նրան զվարճացներ։ Դու դեռ շատ փոքր ես նման անշարժ գույք ձեռք բերելու համար։ Այնուամենայնիվ, ես ընդունեցի։ Երկրորդ տղամարդը աննկատ նայեց ծխնելույզին, ապա տանիքին, ապա պատուհաններին։ Մենք եկել ենք տարածաշրջանի պատմական հուշարձաններով հետաքրքրված մասնավոր ինստիտուտի անունից։ Մենք ուզում էինք իմանալ, թե արդյոք դուք գտել եք որոշ ժառանգությանը վերաբերող բան։ Կլարան զգաց, որ ստամոքսը խառնվում է։ Ինչի՞ նման։ Տղամարդը բացեց ձեռքերը։ Հնաոճ կահույք։ Փոստ։ Խորհրդային շրջանի առարկաներ։ Երբեմն բնակիչները գտնում են իրեր, չգիտակցելով դրանց փաստաթղթային արժեքը։ Մեր ինստիտուտը զբաղվում է պատշաճ տեղափոխմամբ։ Մասնավոր ինստիտուտ։ Անուն չկա։ Անձնագիր չի ցուցադրվել։ Առանց նախնական ծանուցման։ Կլարան ժպտաց, բայց առանց ջերմության։ Եթե հին աթոռ գտնեմ, կտեղեկացնեմ։ Ավելի բարձրահասակը մի քանի վայրկյան նրա հայացքը պահեց, ինչը չափազանց երկարտեց։ Իհարկե։ Եթե ինչ-որ բան պատահի, մենք կցանկանայինք առաջինը տեղեկանալ։ Նա գրպանից քարտ հանեց։ Պաշտոնական լոգո չկար։ Միայն անուն, հեռախոսահամար Հյուսիսային պատմական հետազոտությունների կենտրոն գրությունը։ Երբ նրանք հեռացան, Կլարան մի քանի վայրկյան անշարժ կանգնած էր, քարտը մատների արանքում։ Ապա նա վազեց Զոյայի տուն։ Այրին նայեց քարտին, քիթը կնճռոտեց։ Սա վատ հոտ է գալիս։ Դուք նրան ճանաչում եք։ Ոչ։ Եվ հենց դա է խնդիրը։ Յուրիին կանչեցին։ Նա կարդաց տետրը։ Նա կարդաց քարտը։
Նա գլուխը թափ տվեց։ Ինչ-որ մեկը գիտի՞։ Կամ կասկածում է, որ տանը ինչ-որ բան կար։ Բայց ինչպես, հարցրեց Կլարան։ Հնարավոր է, դա հին բամբասանք է։ Հնարավոր է, դա կորած գրառում է։ Հնարավոր է, ինչ-որ մեկը վերահսկում է խորհրդանշական ծրագրի ակտիվները։ Հնարավոր է, դա մաքուր պատահականություն է։ Դա էական չէ։ Հիմա կարողը գործելն է, նախքան նրանք կվերադառնան ավելի քիչ բարությամբ։ Ուրեմն, ոստիկանություն գնանք։ Յուրին Զոյան հայացքներ փոխանակեցին։ Տեղական ոստիկանությանը ոչ, պատասխանեց Զոյան։ Նրանց կեսը հազիվ թե գիտի, թե ինչ անել գողացված հեծանիվի հետ։ Մյուս կեսը չափազանց շատ է խոսում։ Հենց Զոյան էր հիշում Ելենա Մարկովային, իր նախկին ուսանողուհուն, որն այժմ աշխատում էր Պսկովի տարածաշրջանային արխիվում կապեր ուներ պատմական ժառանգության բաժնի հետ։ Նա ոստիկան չէր։ Նա զինվորական չէր։ Բայց նա այնպիսի մարդ էր, ով գիտեր, թե ինչպես ճանաչել իսկական փաստաթուղթը, ամենակարևորը, ինչպես պաշտոնապես գրանցել հայտնագործությունը, նախքան այն կկորչի սխալ ձեռքերում։ 2 օր անց Ելենան ժամանեց խրճիթ։ Նա մոտ 40 տարեկան էր, ճշգրիտ կեցվածքով, մազերը հետ կապված կոշտ կաշվե պայուսակով։ Ի տարբերություն 2 տղամարդկանց, նա ցույց տվեց իր ինքնությունը առանց հարցնելու։ Նա լուռ կարդաց առաջին փաստաթղթերը։ Նա ձեռնոցներով զննեց նկարը։ Նա երկար ժամանակ կշռեց ծողիկներից մեկը ձեռքում, առանց որևէ բան ասելու։ Ապա նա դանդաղ փակեց թղթապանակը ասաց. Կլարա, պատկերացում ունես, թե ինչ ես գտել։ Ոչ ամբողջությամբ։ Ես, ոչ էլ, լիովին։ Բայց բավականաչափ գիտեմ, որ ասեմ, որ սա լուրջ է։ Շատ լուրջ։ Ելենան հանգիստ բացատրեց, որ եթե փաստաթղթերը իսկական են, ապա դրանք պարզապես արժեքավոր իրեր չեն, որոնք թաքցրել է միայնակ ծերունին, հնարավոր է կային պատերազմի ժամանակ ակտիվների յուրացման, անհետ կորած մշակութային արժեքների թաքցման գործողությունների գրառումների ապացույցներ, որոնք երբեք պատշաճ կերպով չեն փաստաթղթավորվել։ Այս տեսակի նյութերը կարող են հետաքրքրել ազգային արխիվներին, թանգարաններին, դաշնային իշխանություններին, ցավոք, նա օպորտունիստներին։ Այս պահից սկսած, ասաց նա, ցանկացած սխալ քայլ կարող է ամեն ինչ անհետացնել։ Օրինական կամ անօրինական կերպով։ Ինչ անեմ։ Ելենան ուղիղ նայեց երիտասարդ կնոջը։ Առաջին, ոչինչ այս տնից դուրս չի գալիս առանց գույքագրման պաշտոնական արձանագրության։ Երկրորդ, ես կփաստաթղթավորեմ հայտնագործությունը վկայի ցուցմունքներով։ Այսօր։ Երրորդ, դու այստեղ մենակ չես լինի հաջորդ մի քանի գիշերները։ Զոյան անմիջապես գլխով արեց։ Նա կարող է քնել իմ տանը, եթե անհրաժեշտ լինի։ Ոչ, պատասխանեց Կլարան, զարմացնելով երկուսին էլ։ Ես կմնամ այստեղ։ Բայց ոչ մենակ։ Յուրին ձեռքը խփեց դրան շրջանակին։ Ես կմնամ բազմոցին։ Ելենան հին սեղանի վրա մի տեսակ ժամանակավոր գրասենյակ տեղադրեց։ Նա լուսանկարեց ամեն ինչ։ Նա իրերը դասակարգեց ըստ իրերի։ Նա Կլարային խնդրեց ստորագրել հայտնաբերման, գտնվելու վայրի հանգամանքների մասին հայտարարություն։ Նա տեսագրեց Բուխարու խցիկը փաստաթղթերի դուրսբերումը։ Նա զանգահարեց տարածաշրջանից դուրս գտնվող 2 հուսալի կոնտակտների։ Մինչ նրանք ավարտեցին, գիշերը իջավ։ Երեկոյան ժամը 11-ին ժամանեց երկրորդ մեքենան, այս անգամ պաշտոնական, աննկատ 2 մշակութային ժառանգության գործակալներով, որոնց ուղեկցում էր շրջանային դատախազության քննիչը։ Նրանք չէին եկել սիրեններով կամ շոուով։ Նրանք եկել էին համապատասխան արկղերով, կնիկներով այնպիսի լռությամբ, որը գալիս է իրենց գործի ծանրությունը հասկանալուց։ Կլարան ամեն ինչ դիտում էր Բուխարու մոտ գտնվող իր աթոռից, միաժամանակ հյուծված զգոն։ Այդքան փոքր խրճիթը լի էր ցածր ձայներով, թղթաբանությամբ, տեսախցիկներով, ձեռնոցներով չափված քայլերով։ Բուխարիը, որը մի քանի շաբաթ առաջ պարզապես ջերմության աղբյուր էր, այժմ պաշտոնական ընթացակարգի կենտրոնն էր։ Երբ ձուլակտորներից մեկը նախնական փորձարկման ենթարկվեց, հաստատվեց, որ այն բարձր մաքրության ոսկի է, յուրին այնպիսի անկեղծ անեծք արձակեց, որ նույնիսկ Ելենան գրեթե ժպտաց։ Բայց ոսկին դեռ ամենակարևորը չէր։ Տետրի էջերն ու մասնակի գույքագրումն էին, որ փոխում էին տան բոլորի տրամադրությունը։
Գործակալները հայացքներ էին փոխանակում յուրաքանչյուր նոր անվան, յուրաքանչյուր խաչած հղումի, պատերազմից հետո անհետ կորած գույքի անավարտ գրառումներին համապատասխանող յուրաքանչյուր սերիական համարի հետ։ Տղամարդկանցից մեկը մրմնջաց. «Եթե սա հաստատվի, դա կբացահայտի 70 տարի թաղված մի բան»։ Կլարան լսեց դա զգաց, որ իր սիրտն ավելի արագ է բաբախում։ Թաղված։ Բառացիորեն ձեր բուխարու տակ։ Փոխաբերական իմաստով տասնամյակների լռության ներքո։ Հաջորդ շաբաթների ընթացքում նրա կյանքը դադարեց լինել պարզապես մի երիտասարդ կնոջ կյանք, որը փորձում էր գոյատել խորհրդանշական դոլարով գնված խրճիթում։ Լրագրողները սկսեցին հավաքվել շուրջը։ Աշխատակիցները ներկայացել են։ Հարցերը բազմապատկվեցին։ Պատմությունը նախ տարածվեց շրջանում, ապա տարածաշրջանում, ապա ավելի խոշոր հեռուստաալիքներով։ Երիտասարդ կինը, որին վտարել էին իր տնից, լքված խրճիթում գանձեր ռազմական փաստաթղթեր է գտնում։ Կորած նկար, ոսկի գաղտնի տետր հին բուխարու տակ։ Գյուղական տանը կատարված հայտնագործությունը կարող է վերաշարադրել տարածաշրջանային հետպատերազմյան գլուխը։ Հանկարծակի հայտնվեցին մարդիկ, ովքեր երբեք Կլարային երկրորդ անգամ չէին նայի, ցանկացան խոսել նրա հետ։ Ոմանք անկեղծ հիացմունքով, մյուսները պատմությունների ծարավով, մյուսները ավելի վատը ֆինանսական շահագրգռվածությամբ։ Մայրը հայտնվեց երրորդ շաբաթում։ Կլարան փայտ էր կտրում, երբ Գալինան տաքսիով ժամանեց հագին գեղեցիկ վերարկու օծանելիք, որը դուստրը անմիջապես ճանաչեց մանկուց։ Այդ կնոջ տեսարանը Բաքում, այն տան մոտ, որին նա երբեք օգնության ձեռք չէր մեկնել, Կլարայի արյունը սառեցրեց մի այլ կերպ։ Գալինան կաշվե պայուսակ էր բռնել անվստահ ժպիտ ուներ։ Կլարա։ Երիտասարդ կինը կացինը դրեց կոճղի վրա, լուռ մնաց։ Մայրը երկու քայլ մոտեցավ, կարծես դեռ կարող էր այնպես վարվել, կարծես նրանք ընդամենը երկու կին լինեին, որոնք կարճ ժամանակով բաժանվել էին։ Ես ամեն ինչ լսեցի։ Ես եկա հենց որ կարողացա։ Ես դրա մասին լուրերից եմ լսել, կարծում եմ։ Գալինան ամուր կապեց պայուսակի ժապավենը։ Դու պետք չէր այդպես խոսել։ Ես անհանգստանում էի։ Կլարան գրեթե ծիծաղեց, բայց ոչ հումորից դրդված։ Հիմա անհանգստանում ես։ Ես քո մայրն եմ։ Այդպիսին էիր նա դու, երբ ինձ դուրս շպրտեցիր անձրի տակ։ Գալինան նայեց տանը ծխնելույզին, այժմ արդեն ոչ այնքան վայրի բակին, կարծես փորձելով հաշտեցնել այդ պատկերը իր վտարած աղջկա հետ։ Ես չգիտեի, որ սա տեղի է ունենալու։ Ես էլ ոչ։ Կինը խորը շունչ քաշեց, վերջապես հասավ այնտեղ, որտեղ ուզում էր լինել։ Ես մտածեցի լավ որպես ընտանիք, գուցե կարողանանք խոսել ձեր ծրագրերի մասին։ Դուք շատ երիտասարդ եք։ Ձեզ անհրաժեշտ կլինի խորհրդատվություն։ Իրավաբաններ։ Ազնիվ մարդիկ։ Այս տեսակի բացահայտումը վտանգ է գրավում։ Կլարան աչքերը հառած պահում էր նրան։ Դուք օգնություն կամ մասնակցություն եք առաջարկում։ Մոր դեմքը մի վայրկյան կարծրացավ, ապա նորից մեղմացավ։ Անարդար մի եղիր։ Ամեն ինչ, ինչ քոնն է, ինձ համար կարևոր է։ Կլարան առաջ քայլեց։ Ոչ։ Իմը սկսել է նշանակություն ունենալ միայն այն ժամանակ, երբ այն հայտնվեց հեռուստատեսությամբ։ Գալինան կարմրեց, գուցե ամաչելուց, գուցե զայրույթից։ Դու կարծում ես, թե ամեն ինչ գիտես։ Դու միշտ համառ ես եղել, ինչպես քո հայրը։ Նրա հիշատակումը քարի պես ընկավ։ Բայց Կլարան այլս այն աղջիկը չէր, որը եկել էր թաց աստիճաններից։ Մի օգտագործեք հորս, ինձ կոտրելու փորձ անելու համար։ Եթե նա ողջ լիներ, ինձ երբեք չէի հեռացնի դպրոցից։ Գալինան բացեց բերանը, բայց անմիջապես պատասխան չստացավ։ Ինձ հեռու։ Ես ուղարկում, վերջապես հարցրեց նա։ Կլարան շուրջը նայեց։ Տանը։ Ծխնելույզից բարձրացող ծխին։ Քարերին, որոնք ինքն էր մաքրել, հենել տաքացրել։ Այս անգամ, այո։ Մայրը հեռացավ առանց գրկախառնության, ճիշտ այնպես, ինչպես նրան ճանապարհել էր։ Կլարան դիտում էր, թե ինչպես է տաքսին անհետանում ճանապարհի վրա, միայն այդ ժամանակ հասկացավ, որ իր ձեռքերը չեն դողում։ Անցյալը դեռ ցավում էր, բայց այլս չէր կառավարում նրան։ Հաջորդող ամիսները հաստատում առ հաստատում բերեցին։ Նկարը իսկական էր։
Մետաղադրամների ձուլակտորներից մի քանիսը քաշով մակնշմամբ համապատասխանում էին 1945 թվականին առգրավված ապրանքների մասնատված գրառումներին։ Վիկտորի տետրը համարվում էր հավաստի աներակայելի մանրամասն։ Նրա նշած երկու անունները հայտնվել են մասամբ գաղտնազերծված ռազմական փաստաթղթերում։ Քարտեզներից մեկը հանգեցրեց մեկ այլ շրջանում հետաքննության, որտեղ այրված պահեստի մնացորդները կապվեցին նշված երթուղու հետ։ Կային նա բարդ իրավական հարցեր, կապված սեփականության, պարգատրման, հանրային ժառանգության հայտնաբերողի իրավունքների հետ։ Կլարան մի գիշերվա ընթացքում չի հարստացել, ինչպես որոշ վերնագրերում էր ասվում։ Նյութերի մեծ մասը նախատեսված էր պետական, թանգարանային կամ դատական նպատակների համար։ Սակայն օրենքը նա նախատեսում էր փոխհատուցում, պաշտոնական ճանաչում հայտնաբերման վայրի ժառանգության պաշտպանություն։ $1 գնված 5 քարե խրճիթը ժամանակավորապես ճանաչվել էր որպես տարածաշրջանային պատմական հետաքրքրություն ներկայացնող անշարժ գույք։ Դա ամեն ինչ փոխեց։ Մասնագետները գնահատել են կառուցվածքը։ Պահպանման հիմնադրամն ունի վերականգնման համար հաստատված միջոցներ։ Ելենան օգնեց Կլարային հավաքել անհրաժեշտ փաստաթղթերը, այնտեղ օրինական բնակվելու համար որպես խնամակալ պահպանման նախագծին կապված գույքի սեփականատեր։ Յուրին վերահսկում էր ավելի փոքր նախագծեր։ Զոյան հոգ տարավ, որ ոչ ոք Կլարային չվերաբերվի որպես լրատվական ռեպորտաժի թալիսմանի։ Կյանքում առաջին անգամ երիտասարդ կինը տեսավ, որ մեծահասակները խոսում են իր հետ ոչ թե որպես բեռի, ոչ էլ որպես խնդրի, այլ որպես մեկի, որի քաջությունն իրական արժեք ունի։ Մի գարնանային առավոտ, երբ ջունը հալվել էր, հողի վրա սկսել էին ելալ առաջին նոր կանաչեղենը, Կլարան միայնակ կանգնած էր վերականգնված բուխարու առջ։ Քարերը մաքրվել էին, բայց գաղտնի խցիկի ուրվագիծը մնում էր տեսանելի ժամանակավոր թափանցիկ պաշտպանիչ վահանակի հետում, ուսումնասիրության նպատակով։ Նա ձեռքը սահեցրեց հիմքի վրայով։ Նա մտածեց հոր մասին։ Անձրի մեջ։ Ավտոբուսի կայարանում։ Առաջին կրակը վառելիս։ Սովի մեջ։ Ոչ մի վախ։ Վիկտորի մեջ, որը միայնակ գրում էր մթնշաղի մեջ, համոզված, որ ձախողվել է։ Այն առումով, որ թաքնվելու գործողությունը տարօրինակ կերպով, նա ճշմարտության վերջին հնարավորությունը ապագայի համար թողնելու ժեստ էր։ Ելենան առանց ձայն հանելու հայտնվեց նրա ետում։ Գեղեցիկ է, չէ՞։ Այո։ Գիտես, որ քո պատմությունը դեռ երկար կպատմվի։ Կլարան թեթ ժպիտով պատասխանեց։ Հուսով եմ, նրանք ձեզ չեն պատմի միայն ոսկե մասին։ Ելենան համաձայնվեց։ Կարորը երբեք միայն ոսկին չի եղել։ Եվ այդպես չէր։ Որովհետև բուխարու տակ բոլորին ցնցողը միայն նյութական արժեքը չէր։ Փաստն այն էր, որ 18 տարեկանում մերժված մի աղջիկ ավերակի հիմքերում գտավ մի բան, որը զինված մարդիկ, բյուրոկրատները, օպորտունիստները ժամանակը չէին կարող ջնջել։ Ճշմարիտ դատավարություն։ Հիշողություն։ Նորից սկսելու հնարավորություն։ Տարիներ անց այցելուները հեռվից կգան Միխայլովսկոյեի փոքրիկ քարե խրճիթը տեսնելու։ Նրանք կկարդան հայտնագործության մասին հուշատախտակներ։ Նրանք կտեսնեն փաստաթղթերի վերարտադրություններ, Վիկտոր Սոկոլովի պատմությունը, վերականգնված նկարը, բուխարու տակ գտնվող խցիկը։ Ոմանք կժամանեն հետաքրքրված առեղծվածով։ Մյուսները՝ ժառանգությամբ։ Մյուսները՝ լեգենդներով։ Բայց գրեթե բոլորը մի փոքր ավելի կկանգնեին, երբ տեսնեին մուտքի մոտ շրջանակված լուսանկար։ Երիտասարդ կին մաշված կոշիկներով, ձեռքերը կրաքարով ներկված, թեթակի ժպտում էր դեռս վերականգնվող տան առջ։ Վերնագիրը պարզ կլինի։ Կլարա Վասիլա, 18 տարեկան։ Նա այս խրճիթը գնել է խորհրդանշական գնով բուխարու տակ գտել տարածաշրջանում պատերազմից հետո մնացած արտեֆակտների ամենազարմանալի թաքնված հավաքածուներից մեկը։ Ավելի կարևոր էր այն, ինչ մակագրությունը լիովին չէր փոխանցում։ Այդ տունը նրան ընդունեց, երբ աշխարհը ոչ։ Որ նա ընտրեց մնալ, երբ ավելի հեշտ կլիներ հրաժարվել։ Եվ որ երբեմն, երբ մի դուռը դաժանորեն փակվում է, մյուսը միանգամից չի բացվում։ Այն պետք է ձեռքով հենարան դնել, մաքրել, տաքացնել, վերակառուցել։ Եվ հենց դա էլ արեց Կլարան։